Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործնեության դեմ ուղված հանցագործությունների հակազդման, Շիրակի մարզային վարչությունների և Մուշի բաժնի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ Գյումրու թիվ 38 հիմնական դպրոցի նախկին տնօրենը ապօրինություններ է թույլ տվել, մասնավորապես ըստ նախնական տվյալների օգտագործելով պաշտոնյական դիրքը 2005-ից 2015 թվականների ընթացքում տարբեր ժամանակ հատվածներով դպրոցում որպես պահակ է ձևակերպել Փեսային, Փեսայի հորը, որպես դռնապահ Փեսայի մորը և մի կնոջ, որոնք իրականում աշխատանքի չեն հաճախել, իսկ նրանց անվանվ դուրս գրված աշխատավարձի շուրջ 3,090,000 դրամ գումարը յուրացվել է։ Արարևույթ հանցագործության դեպքերի արդիվ հարուցվել է քրեական գործ և ուղարկվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Շիրակի մարզային վարչություն նախաքննության։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 17-ից 18-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 57 դեպք, այդ թվում 6-ը նախկինում կատարված, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 12, խարդախության 9, անձնական ունեցվածքի գողության 8, ապօրինի ծառահատման 6, ծեծի 4, բնակարանային գողության յուրացման կամ վատնման, ավտոմեքենա փախցնելու, հարկերից խուսափելու, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, կանխամտածված սնանկության, պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային ծառայողի կողմից ապօրինի վարձատրություն ստանալու, անձնական կյանքի մասին գաղտնիք կազմող տեղեկություններ տարածելու, փաստաթղթի կեղծիքի, սպանության սպառնալիքի, առևտրային կամ այլ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու և նախաքննության կամ հետաքննության տվյալները հրապարակելու մեկական դեպք, հայտնաբերվել է 2 անհետ կորած, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4, մարմնական վնասվածք հասցնելու և ճանապարհատրանսպորտային պատահարի մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 13-ին Վանաձորում ավազակային հարձակում է կատարվել։ Տուժողը բենզալեցականի աշխատակից է, ըստ ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժնում ստացված հաղորդման, մի երիտասարդ դանակը պահել է աշխատակցի պարոնոցին ու սպառնացել, թե նրան կմորթի։ Այդ ընթացքում մտել է աշխատասենյակ ու փող և բջջային հեռախոս հափշտակել։ Դեպքի արդիվ տարածքային նախաքննական մարմնում քրեական գործ հարուցվեց զենքի կամ որպես զենք օգտագործվող այլ առարկաների գործադրմամբ կատարված ավազակության հատկանիշներով։ Ոստիկանության Տարոնի բաժնի ծառայողները նախ ճշտեցին հարձակվողի արտաքին նկարագիրը, այդ մասին կողմնորոշումներ ուղարկելով տարածքային մի շարք ստորաբաժանումների գործընկերներին։ Բենզալեցականի աշխատակցին դանակով սպառնացած երիտասարդը Լորվա Բարբարով էր խոսել։ Այս հանգամանքը քրեական հետախույզներին հուշեց, որ հարձակվողը տեղացի է։ Ոստիկանները թարմ հետքերով պարզեցին նրա ինքնությունն ու բնակության վայրը։ Տարոնի քրեական հետախույզների ընդամենը մի քանի ժամ տևած միջոցառումները հանգուցալուցվեցին Լոռու մարզի Գյուլագարակ գյուղում։ Հենց դեպքի օրը ժամը 14-ի սահմաններում Դավիթ Ներկարարյանը հայտնաբերվեց Գյուլագարակում և ավազակություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժին։ Կասկածյալին ոստիկանները ներկայացրին դեպքի նախաքննությունը վարող քնչական մարմնին, որտեղ 22-ամյա ներկարարյանը ձերբակալվեց։ Նրան մեղադրանքի առաջադրվել, խափանման միջոցն էլ ընտրվել է կալանավորումը։ Հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են դեպքի բոլոր հանգամանքները պարզելու և հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ կատարվում է նախաքննություն։ Ապրիլի 14-ի երեկոյան օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժնում ահազանգ ստացվեց, թիվ 41 երթուղու միկրոավտոբուսում մի կնոջ պայուսակից դրամապանակ էին հափշտակել։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները համապատասխան միջոցառումներ ձեռնարկեցին, որոնողական աշխատանքներին միացան նաև ոստիկանության Չարբախի բաժանմունքի և Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները և համատեղ աշխատանքի շնորհիվ դեպքից 1 օր անց գողությունը բացահայտվեց։ Ապրիլի 15-ին ժամը 17-ի սահմաններում ստացված տեղեկություններն իրացնելով քրեական հետախույզները Բաղրամյան պողոտայից ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկեցին կոնդի բնակիչ Ռուստամ Մամեդովին։ Նա խոստովանել է կատարած, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։
Ապրիլի 17-ին ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին Եղեգնաձորում եւ Վայքում։ Արդյունքում ճանապարհային ոստիկանության պահպանող հատուկ տարածք տեղափոխվեց 8 մեքենա, որոնցից մեկն առանց համարանիշերի էր, երկու մեքենա վարում էին անչափահասներ, իսկ 5-ի վարորդները չունեին համապատասխան փաստաթղթեր։ Հայտնաբերվեց նաեւ Արչեվի հողմապակիների լուսաթափանցելիության չափի խախտմամբ 18 մեքենա, դրանցից 10-ի վարորդները խախտումը հայտնաբերելու պահին թաղանթը հեռացրին։ Վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ կազմվեցին նաև մի քանի վարորդների նկատմամբ, որոնք մեքենան վարում էին հանդիպակաց երթևեկելի գոտով, ճամփաբաժան կանաչապատ տարածքով։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեցին նաև տարբեր խախտումներ կատարած վարորդներ, այդ թվում նաև մեկ վարորդ, որը մեքենան վարում էր առանց ապապայմանագրի, տուգանքը 100 000 դրամ։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները, մի վտանգեք ձեր և դիմացիների կյանքն ու առողջությունը։ Հակածխախ օտային օրենսդրության պահանջների պահպանման նկատմամբ հսկողությունն ուժեղացնելու շրջանակներում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հիշեցնում է, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի համապատասխան հոդվածներով վարչական պատասխանատվություն է սահմանվում ծխելու կանոնները խախտելու համար։ Ըստ օրենսդրության, կրթական, մշակութային, առողջապահական հաստատություններում, օդակայաններում, ավտոբուսի և գնացքի կայարաններում, հիմնարկների, կազմակերպությունների շենքերի տարածքներում, բացառությամբ ծխելու համար առանձնացված հատուկ տարածքների, հասարակական տրանսպորտում, ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցներում, թեթև մարդատար տաքսի ավտոմոբիլներում և վարորդի կողմից տրանսպորտային միջոցի ընթացքի ժամանակ ծխելն առաջացնում է տուգանք 3000-ից 20000 դրամի չափով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է չխախտել օրենքը։ Ֆիզիկական ու մարտական պատրաստությունը ոստիկանի աշխատանքի արդյունավետության գրավականն են։ 1965 թվականից գործում է Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը, որի շատ մարզիկներ նաև բարձր են պահել հայկական սպորտի պատիվը ամենաբարձր մակարդակի մրցումներում։